Պաշտպանության նախարարությանը դատի է տվել Խաչպար ընկերությունը։ Նեղերու մաքրող միջոցներ ներկրող կազմակերպության տնօրենը պնդում է, նախարարության հայտարարած գնումների մրցույթների ժամանակ իրենց իրավունքները սահմանափակում են։ Գնահատականներ են տալիս, որպես այսինչ պայմաններին չբավարարող մտածածին, որոնք հետագայում մեր, ասենք, դիմումների շնորհիվ, ասենք, պարզվում է, որ նրանց ասածները չեն համապատասխանում, բայց արդեն ուսուցում են գնացքը գնացած էլ։ Նախարարությունում կողմնապահություն են անում, պնդում է կազմակերպության փաստաբանը, մրցույթներն էլ շահում են միշտ նույն ընկերությունները, թե որն է խնդիրը, իրենց համար պարզ է։ Քանի որ վերջինս համաձայնությունների որոշակի չակերտավոր համաձայնություններ, ասեմ, ի շահ ոչ միայն իր կազմակերպության, այլ նաև կոնկրետ անձերի, ես նման համոզմունք արդեն իմոտ ձևավորվել է ողջամիտ կասկած, որ չի գնում ընդհանուր գործարքի նրանց հետ։ Վստահեցնում են, որակի տարբերություն չկա, նեռ մի բան էլ պաշտպանության նախարարության ծախսերը կկրճատեն։ Հաղթող ընկերությանը իրենց առաջարկածի կրկնակին են վճարել, որից է մեկը դժգոհություն չի հայտնել, բայց հենց որ արդեն հայտին ա վերաբերվում մրցույթին այդ նույն կարանյութերը, հանկարծ դառնում է ոչ պիտանի։ Բայց օգնության օգտված այդ կարանյութերն ու ասեղները որտեղ է օգտագործել, հարց առաջան։ Պահանջը մեկն է՝ մրցութային արդար պայմաններ։ Պաշտպանության նախարարությունը վերցնի են ապրանքները, որոնք և որակով են, և արժեքով ավելի էժան են, քան մեկ ուրիշինը։ Քնական գործը ընթացքի մեջ է։